Արտակն աշխատողների բողոքը մեղմելու համար պետ եկամուտների կոմիտեն նախատեսում է գնալ հարկման փուլային տարբերակի։ Գեղարքունիքի մարզի բնակիչների ակցիայից հետո կոմիտեն հայտարարել էր, որ մինչև օրենսդրական փոփոխությունը չի իրականացնի հարկային վարչարարություն, ներառյալ արգելադրում եւ գանձումներ։ Ախպեր, այսքան մարդ էս Ռուսաստանը շնորհիվ է կապրի։ Այսքան մարդ։ Այս փուլում, եթե մենք ստանում ենք տեղեկատվություն օտարերկրյա երկրում ստացած եկամտի եւ վճարմած եկամտային հարկի մասին, ապա տարբերությունը առնվազն որոշակի ժամանակով կարող ենք Հայաստանում չհարկել։ Փաշինյանը զարմանում է, միթե արտակն աշխատողները չեն տեսնում, թե Գեղարքունիքի մարզը ինչպես է զարգացել։ Հետո սկսում է երեսով տալ հարթ ասֆալտն ու նոր ճանապարհները։ 2018 թվականից մինչև այսօր Գեղարքունիքի մարզում 452 կիլոմետր ճանապարհ է կառուցվել։ Եվ այս միայն պետական ծրագրերով, այս սուբվենցիաներին կանդրադառնա։ Այսինքն մեր արտագնա աշխատանքի մեկնող մեր հայրենակիցները հաշվել են, թե այս ճանապարհների կառուցման արդյունքում իրանք օրինակ ինչքան պակաս գումար են տալիս ավտոտեղ սպասարկման համար։ Փաշինյանը գրեթե 11 րոպե մեկը մյուսի հետևից թվարկում էր մարզում կատարված սուբվենցիոն ծրագրերը։ Լրիվ կարդամ, թե չկարդամ։ Բայց որ կարդամ, ամբողջ նիստը կավարտվի։ Թեման չի ավարտվում, կառավարության ղեկավարն էլ չի հոգնում թվարկելուց։ Տողերն է չի հերիքում, հա։ Սակում պոդլեստի, չէ։ Ամենավճռական պահին երկար տողեր եկան։ Վարչապետին բարկացրել է, որ շոու բիզնեսի որոշ ներկայացուցիչներ չեն ցանկանում հարկ վճարել։ Ոչ մի պատճառաբանություն չի ընդունվում։ Ասել, որ ես բանը կներեք Ամերիկայում եմ տոմս վաճառել, ես ստեղ հարկ ինչի պետք վճարեմ, էլի եմ ասում այն դեպքերում, երբ օրենքը դա նախատեսում է։ Սխալ, ուրեմն պետք է օդանավականից ասենք, ուրեմն այս ճանապարհները ձեզ համար չեն, սիրելի հայրենակիցներ, գնացեք Երևան հասնելու ուրիշ ճանապարհ գտեք։ Զանգուի ձորով, բնությունը, բնաշխարը վայելելով, ոտ եկեք հասեք Երևան։ Իհարկե բան եմ անում, գրոտեսկ եմ անում, բայց խորքի մեջ է տաբովանդակությունը։ Կառավարությունը ուզում է հարկային դաշտ բերել նաև օրավարձով բնակարան տրամադրողներին, ասում են, շուկան պետք է ամեն կերպ իրենց վերահսկողության տակ առնվի։ 21,000 քաղաքացի արդեն հայտարարագրել է, որ վարձով բնակարան է տալիս։ Մեր քաղաքացիներից ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության դեպքում նրանք հայտարարագրեն, երբ որ մենք այս որոշումը կայացնում էինք, ես հիշում եմ, որ բավականին տենց հորետեսություն կար, թե դա ինչքանով կաշխատի։ Մեր օրենքը գործել է և շուրջ 21,000 ստվերից դուրս եկած վարձակալության հարաբերություններ կան, և մենք հիմա հաշվարկներ ենք անում, թե նախորդ տարվա համար որքան եկամուտ կստանանք։ Կառավարությունը 2021 թվականի նախընտրական ծրագրում խոստացած տարեկան միջինում 7% տնտեսական աճն ապահովել է։ Հարկային եկամուտների աճն էլ 2017-ի համեմատ 2023-ին կազմել է շուրջ 92%։ Սա ըստ վարչապետի ոչ թե կառավարությունն է ավելացրել, այլ հարկ վճարողները, իսկ ձեռքբերվածով չպետք է բավարարվել։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն,